ήταν καλή βιλαβόρουμα. Առաջինը ինքն է վիրավորել։ Առաջինը ինքն է վիրավորել ոստիկանին։ Ով։ Ո՞նք է զբաղում։ Չի վիրավորում։ Ոստիկանն էր վիրավորում, վերջում է գործառույթը դիցել ա։ Ո՞րք է ծախված է ոստիկանները, քիչաս կծա։ Չէ, մենք մտանում ենք։ Մենք ոստիկանները Պարոն Չուկազյան, մի հատ հերոպեն։ Հիմա կասեմ, պարոն գնդապետ, պարոն գնդապետ, լրեք, հա։ Իվարքյան, մեր ընտակալներին արքի հրավիրեք։ Մեկը չփորձի ինձ։ Գև հանգիստ խոսը։ Մեկը չփորձի։ Գև հանգիստ խոսը։ Մի հատ ասա ինչ ա եղել։ Գև ասա ինչ ա եղել։ Ես զգուշակումը լսում եմ։ Մի հատ ասա ինչ ա եղել։ Լսում եմ զգուշակումը։ Ասա ինչ ա եղել, հանգիստ խոսա։ Գև հանգիստ խոսա։ Պարոն Սափարյանը մեկը իր անկերը, մոտեցան անկերը։ Ես ոչ առաջից, ասեք, ձեր անկերը։ Մոտեցա ոստիկաններ զգուշեք չուտեն ծախվածներ։ Դուք մոտեցաք։ Ես չգիտեմ ով այնքան, բայց ես ինչ ասեմ։ Ձեր բարերը մոտեցաք ոստիկանի։ Ին բարերը դա նորմալ տոնով խոսք։ Ոստիկանի վրա գոռալը։ Ես ոչ մի դրա չեմ գոռացել։ Ես չեմ հարցած, չեմ գոռացել։ Ինչով եմ ձեզ վիրավորել։ Ինչ ասեմ։ Ինչ ասեմ։ Ինչո՞վ։ Ես կրկնում եմ ին բարերը։ Ոստիկանը ինձ մոտեցավ, հարցրեց։ Դուք երբեք մեզնի շնորհակալություն հայտնելու։ Ին պատասխանն է ծառայ պարտականությունները կատարելու համար շնորհակալություն չեն հայտնում։ Մենք դրա համար ձեզ վճարում ենք։ Ինչտա վիրավորական։ Ձեզ չի անել։ Որ ձեր ոստիկաններից դուք չեք եղել։ Ձեր ենթական, հա։ Ես բարձր եմ ասում։ Որն էր այդտեղ վիրավորական։ Վիրավորական ասեք, որն է։ Վիրավորական բառը եք լսում։ Կամ խնդրեմ ասեք, ինչով եմ ձեզ վիրավորել։ Դուք ինձ աշխատել։ Լավ, հանգիստ։ Այո։ Ես պետք ջուջե փող եմ տալիս դուք իմ հարգերից Որպեսզի նման իրավիճակ ստեղծվի, հակառակ դեպքում ոստիկանի նկատմամբ վիրավորան ոստիկանին հասցնել եւ այլն, կենտարկվեն օրինական, եթե վիրավորան, այո, վարչական իրավունքներին վերաբերյալ վարչական իրավունքներին 72/3 Ես ասում եմ, որ հարկեր վճարում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, մենք ողջ շնորհակալ ենք, որ հարկատունները վճարում են մեր ասածներին։